Ինչ մոլինի չենք հանդուրժի Արդություն Ուղրուց մի սիրել ենք Հաջություն Ինչ էլ որ լինի չենք հանդուրժի Արդություն Ուրեմն առած զարգի քմբուկ Հաղթական Տամ թշնամուն մենք ծեծ ու ջարդ Պատվական Ունանալ մենք չենք դառնա խաղալիք Աղալիք Այպես մի ծեծենք որ հիշենք որ Հարսանիք Ունանալ մենք չենք դառնա խաղալիք Աղալիք Այնպես մի ծեծենք որ հիշեն որ Հարսանիք Իսկ հաջը Ների շարաչը Հարազատ Մեզնիզատ Հարազատ Մեզնիզատ Հաղթական Տշնամուն մենք ծեծ ու ջարդ պատվական Թող իմանան մենք չենք դառնա խաղալիք Աղալիք Այնպես մի ծեծենք որ հիշեն հոր Հարսանիք Թող իմանան մենք չենք դառնա խաղալիք Աղալիք Այնպես մի ծեծենք որ հիշեն հոր հարսանիք Հաբրեք դու Մի հատ էլ Հիմա մատո գեղի բոլոր մանր փուշեր Yamahan dırdo Bak dırdo Dırdo Geri բոլոր մանր փուշեր Գեղացիկս ինքու յարը ծուրեր Yamahan dırdo Bak dırdo Dırdo Zaren giker kulatsizet Anter maner kuhernumer Yamahan dırdo Vah dırdo Ya size vah dırdo Diğer kime camı? Aba esa bana Yesu Luciner çe? Esa Yesu tu etmenk bana Nergeler taştere Aseslerներից մեր արյուն է հոսում Կարմիր կակաչները ներկել են դաշտերը Ասեսներներից մեր արյուն է հոսում Հեռացան տղերքը գորան մշուշում Երկալու ճամփան էլ ոչ ոք չի հուշում Իսկ ձեր եղբայրները մայրերն ու քույրերը Իսկ ձեր եղբայրները, մայրերն ու քույրերը, ձեր սիրելիները, ձեզ են սպասում Կարմիր կակաչները, ներկել են դաշտերը, ասես լեռներից մեր արյուն է հոսում Կարմիր կակաչները, ներկել են դաշտերը, ասես լեռներից մեր արյուն է հոսում Իսկ դու շորորում ես հողի հետ ճկվում Ուր է քո գարունը, ինչու է ուշանում Սիրածդ գարունը, օնից Դու իմ խնձորենի, իմ քույրիկ նազելի Գարունը, ուր է չի գալիս Բոլորով կարմիր կակաչները Ներկել են դաշտերը, ասես լեռներից մեր արյուն է հոսում Կարմիր կակաչները,
եկել են դաշտերը, ասես լեռներից մեր բենզին չի հոսում։ Միսի ջուն էյակ Հագնին տերեր, ցանկամ տեսնեմ ինգիլիկյան աշխարհ, որ ինձ ետուր արեր, ցանկամ տեսնեմ ինգիլիկյան աշխարհ, որ ինձ ետուր Եվ դեղին տոպրակի մեջ է։ Արուճի Սուրբ Գրիգոր Ուրեմն երեխեք ջան, այս եկեղեցին կառուցել է Սուրբ Գրիգոր Մամիկը ասում Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով են կառուցել եկեղեցին 7-րդ դարում 664 660-ական թվականներին կառուցվել է մեր եկեղեցական այդ պատկերացումներից մի քիչ ուրիշ ձև, եթե ուշադրություն դարձնենք, մեր սա եկեղեցիները միշտ sense փակ, լուսամուտները փոքր, խավար, բայց էսի sense որ առաջին այս մեծ լուսամուտներով, հսկայական չափերով, իրականում այդ որ ասում է 7-րդ դարում մենք չենք ունեցել այդպես պետություն, թագավորություն, բայց եղել ենք ինչ որ չափով անկախ որովհետև Թեոդորոս Ռուշտունին 7-րդ դարում կարողացավ արաբների հետ բան անել, պայմանագիր կնքել ու զորքով աջակցում էր իրանց
ու արաբները ջարդելով պարսկական ու բյուզանդական պետությունները Հայաստանին չկպան։ Արաբները երկհսկայականը բյուզանդական կայսրությունը տապալեցին, պարսկական կայսրությունը տապալեցին, բայց Հայաստանը չկարեցան, որովհետև հայոց կառավարիչը շատ ճկուն էր քաղաքականության մեջ ու միանգամից հետները պայմանագիր կնքեց, բան արեց ու զորքով աջակցում էր։ Իսկ Թեոդորոս Ռշտունուց հետո արդեն իր այդ ինքնավարության այդ իշխանության գահին բազմեց Գրիգոր Մամիկոնյան իշխանը ու ստեղ կառուցեց իր նստավայրը պալատը, Դվինից տեղափոխեց ստե, Դվինում էր։ Այս կողքը, սա դուռը, որ հետևից գնանք պատտվենք նայենք, իր պալատն է, շատ մեծ, այս ավերակները կա էլի պալատի, սյունասրահով, այս դուռը եկե կպելա բանի, պալատի դուռը եկե կպելա եկեղեցու, որ իշխանուհին, իշխանը սենց եկել են այդ սյունասրահի միջով եկեղեցին։ Ու սենց որ նայում այդ հզոր, մենակ հզոր պետությունը, հզոր թագավորությունը կարող սենց եկեղեցի ունենալ էլի, որտեղ միշտ գաղտնիներ են ունեցել, թաքստոսներ, բաներ եկեղեցիներում, բայց ըստե շատ մեծ է, ասենք ինքը չափերը ու պատուհանները, այլը մենակ հզոր կառավարիչները։ Նայեք այն դիմացը ամբողջը որմնանկար է եղել։ Քրիստոսի որմնանկարն է ամենավերևը, սենց ամբողջ հասակով, ասում են, որ 7 մետրանոց բան է եղել, որմնանկար է եղել, տակը արդեն Սուրբ Հաղորդության պատվին է, նայեք, այս կողմից որ նայում եք, սենց սրբերի բաները երևում է, լուսե պսակները, Սուրբ Հաղորդության խորհուրդն է, ամբողջ եղել, սենց պատկերված Քրիստոսը հաղորդություն է, չէ, բաժանում աջ կողմում, ձախ կողմից, աջ կողմից հացն է բաժանում, ձախ կողմից գինի։ Այս պատերը նայեք, սա ծեփած է, այսինքն նշանակում է սա բան է եղել, որմնանկարն է, սպիտակը ծեփն է իրա։ Գմբեթը իր հին նկարների մեջ էլ չկա գմբեթը, երևի շատ շուտ բանից է բաները, երկրաշարժից բաները, ավերվել է։ Ու հետաքրքիր է նայեք այս ճարտարապետական կառույց որպես առաջի անգամ ստեղ գմբեթը առանց մի տեսակ առանց սյուների է, սյուներ չունի գմբեթը, սենց այս ճարտարապետական ոճը մեր մոտ կոչվում է գմբեթավոր սրահ, որմնասյուներով է, այսինքն ինքը ու ստեղ առաջի անգամ օգտագործվել է առագաստները, այն որ գմբեթը արդեն դառնում է գմբեթ, քառակուսուց վերածվում է գմբեթ, առագաստներ են օգտագործել, այդ սենց եռանկյունաձև մասը որ կա առագաստները ու հավաքվել է դարձել է կլոր։ Ընդհանրապես 32 քառակուսին կլորի վերածվում է 32 մոտավորապես այսպես եռանկյունիներով։ Այսպես մեծ եռանկյուններ գալիս են 4 հատ, հետո ավելի փոքրերը, հետո ավելի փոքր, այսպես 32 7-րդ դար։ Հա, այն փոսերը որ կա բաներից, քարերի մեջ տեսեք, այդտեղ փայտից գերաններ ա եղել, գերանների վրա կախված ա եղել կանթեղներ, զանգեր ու ունի իր մեջ բան, գաղտնուղի էլ ունի, գաղտնարան ա եղել, գմբեթը ամբողջը, գմբեթի տակը թաքստոց ա, եկեք ցույց տամ։ Գմբեթի տակը Խոսքով այս տեղից մուտք արել, ներել, աստիճանով բարձրացել են ու ամենքես տարածքը որտեղ է, չէ, սենց հետևում, այս նա վերևում բանով, սա թաքստոց է, երևի մի 100 հոգի մարդ կտեղավորվի։
Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս և երկրի։ Ըսհաց մեր անապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտականած, և մի տանից մեզ ու փորձություն, այլ փրկյալ մեզ իչարում, ձիքոյ արքայություն և զորություն և փառք, հավիտյանս հավիտենից ամեն։ Սուրբ Աստված,
Zara heki
իմ սուտիրամե թխահապաներնեի ձեզի Զարահեք իմ սուտիրամե Armar den dueli. En eka. Vaini sarvan braka. Բայց շատ սիրուն եկեղեցի է։ Մի հատ բարեսեր բարեր արելներ կա նորոք էր գմբեթը։ Ալություն չկա։ 7-րդ դար պատկերացնում ես էլի։ Հարկասը գոնե պահպանվել է այսքան։ Քննադատում, բայց օրինակ ինքը գիտեմ, տարօրինակ է էլի։ Եթե մենք ունենք sense պատմամշակութային հոգևոր օբյեկտներ, որոնք այս վիճակում են։ Լավ, usually վստահ եմ շատ ավելի ժամ կնստի էսի նորոգելը կարգի բերելը, քան թե զրոյից մեծ եկեղեցի սարքելը, չէ՞։ Քիչ կա մարդ, որ նման տարբերակով ուզում են։ Շատ սիրուն։ Գարի մի կարծիրա, չէ։ Նայ, հերի։ Չէ, նայ, գարի առաջ,
եղել է բանի։ Եկեղեցի 5-ից 6-րդ դար։ Բանի Արամազդի անունով։ Արամազդի անունով սրբավայր է, բանում։ Հիմա Իրաքի տարածքում է, չէ, հիմա Իրաքի տարածքում է։ Ուրեմն իր նկարը պահպանված է, բանի Սարգոն երկրորդը, երբ որ 714 թվին արշավել է բան, Հայաստանի վրա սա ավելի դա ասորի դերը։ Իր պալատի բանի հատվածների վրա քանդակել է արշավանքը ու բանը տաճարն է երևում է գարնի նման է այս 12-ներով հա այսինքն միջև հելենիստական այդ ոճը մեր այդ ոճը հայերի սուսի Պալատական համալիր 7-8-րդ դարեր։ Այս երևի թոնիր է եղել, գիտես։ Հա, շատ կա դրանցից։ Բայց սյուները ինչ է։ Ինչա։ Սյուները ինչ է։ Այդ բալկիկ է կամիալ հիմքերը։ Դες բան էլ կա, ստե երկանքի քար։ Ցորենը վրա ունի։
Երևան էլի։